come Shiraki, Mairi Buhi, Yulu, Mikaela, Bandyanyavan, Pedagan, Mankavajakan, Instituti, Utsumanyakin, Nanivats, Tonakan, Antisutyuma. Pelentralium, Antisavarnes, Lili, Tomasyanin, Yerniran, Gaboyanin. Շիրակի մայր գույի բարեկամներ, մեր քաղաքում այսօր տոն է ու հանդիսություն, տոն, որ հարազատ ու սրտամոտ է ամեն մի գյումրեցու, Շիրակցու համար, որովհետև մեր քաղաքում հազիվ թե գտնվեն ընտանիքներ, ովքեր ինչ-որ կերպ չարանջվեն Կոբելյարին։ Իսկ Կոբելյարը Գյումրու Միքայել Նավասյանի անվան Պետական Մանկավարժական ինստիտուտն է։ Այսօր Շիրակի մայր գույը նշում է իր հիմնադրման 80 ամյակը։ Հարգարժան ներկաներ թույլ տվեք Շիրակի մայր գույի հիմնադրման 80 ամյակի նվիրված տոնական հանդիսությունը հայտարարել բացված։ Հանցելու համար, բեմ ենք հրավիրում Շիրակի թեմի առաջնորդ, գերաշնորդ տեր Միքայել եպիսկոպոս Աջապանյանին։ Սիրելիներ, մեզ համար անթագույց ուրախության պահ է, և իդրև հոգևոր առաջնորդ, և իդրև պարս գյումրեցի։ Լիլիթը ասաց, թե յուրականչուրիս կյանքի հետ կապված է Մանկավարժական ինստիտուտը։ Ես Մանկավարժական ինստիտուտի շրջանավարտ չեմ եղել, բայց մեծացել եմ այդ Մանկավարժական ինստիտուտի հայացքի ներքո։ Այն ժամանակ իր հին տեղում էր, մեծերը հիշում են, և մենք Մանուկ հասակում, երբ որ վազմսում էին փողոցներով, նայում էին նախանձով Մանկավարժական ինստիտուտի ուսանողներին, որոնք կենդրակները, գրկերը, ձերկերի տակ, մեզանից շատ բարձր էին երևում, և մտքով, և հասակով, և այդ մտքոլորդի մեջ մեծացան։ Եվ Երանի այն ժամանակների, երբ որ իրոք Մանկավարժական ինստիտուտը քաղաքի կենտրոնում էր, սրտում էր, և կասված, որ մի օր վերադառնա քաղաքի կենտրոն,
Եվ այսօր 80 ամյա այդ ծերունի երիտասարդ մնում է, շարունակում է երիտասարդ մնալ։ Եվ ես կարծում եմ, որ այսօրվա մանուկներն է պետք է, որ նախանձ այդ բաղի դրական իմաստով նաև այսօրվա ուսանողներին, ուսանողուհիներին և ցանկանան իրենց նմանվել ապագայի և մանկավարժի կոչումը վաստակել։ Մանկավարժ բառը հասարակ սովորական բառ չէ, հաճախ այդպես օգտագործում ենք միջի այլոց, բայց հասարակ բառ չէ, մանուկ վարժեցնող, մանուկ վարժող, որ նշանակում է, թե մարդ կերտող, մարդ ստեղծող, երկրի վրա ամենամեծ մասնագիտությունն է, ամենաբարձր մասնագիտությունն է։ Կարող ես շատ բան ստեղծել, բայց ամենամեծ արժեքը մարդն է։ Եվ ամենամեծ արժեք ստեղծող հաստատությունն է մանկավարժական ինստիտուտը, որ պատրաստում է ուսուցիչներ, դաստիարակներ, մարդ կերտողներ, մարդ ստեղծողներ։ Այսօր ես շնորհավորում եմ բոլորին։ Եվ դասախոսական կազմի, տնօրենության, ուսանողներին, ուսանողուհիներին, նախկի շրջանավարտներին, ապագա շրջանավարտներին, բոլորիս մեր քաղաքի, որ 80 տարի է երջանկությունը և երանությունը ունի այսպիսի մի ուսումնական օջախ իր մեջ ունենալու, որը սերունդներ կրտելու այս ստեղծագործ աշխատանքի դեպրծված։ Եվ այս շնորհավորանքի հետ միասին մի անշուշտ բարեմաղթություններ կցանկանայի անել, որ ոչ մի շրջանավարտ անգործ չմնար, որոշ շրջանավարտները կարողանային իրենց ծառայությունը մատուցել մեր հայրենիքին, մեր ժողովրդին, մեր սերունդներին, մեր դպրոցին, մեր կրթությանին։ Եվ լինեին նվիրյալներ, այդ գործի նվիրյալներ, ամեն գործ ապրում է նվիրյալներով, ոչ թե իմիջայլոց աշխատողներով, ոչ թե իմիջայլոց դրան վաստակողներով, այն նվիրյալներով, զողովության գնացողներով, զողովություն անողներով, նահատարգելով պատրաստականության։ Եվ մանկավարժությունը բանավոր նահատարգություն է։ Ես մարդում եմ, որ այդ նվիրումը, այդ ջանքը, այդ սերը, այդ զողովության զգացումը ձեզանից յուրականչուրի հետ լինի և մեր հայրենիքն էլ, մեր պետականությունն էլ կարողանա ձեզ փոխադարձել այն ինչի, որ դուք արժանի, լիուլի կարողանա փոխադարձել, ես երբեմն չի կարողանում փոխադարձել, բայց մենք մաղթում ենք, որ երբ որ 90 ամյակը նշենք, այն բոլոր պրոբլեմները, որ այսօրքան լուծված լինեն, Աստված որդի անմեկից և զորացնի մեր բոլոր ուսումնական կրթական հաստատությունները և իմասնավորի այսօրվա մեղավորին, այսօրվա տնակատարության մեղավորին մեր մանկավարժական սիրելի ինստիտուտի։ Աստված մեզ հետ։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի 80 ամյա հարավոր պատմության ու զարգացման հեռանկարների մասին ելույթի համար թույլ տվեք ձայնը սիրով տրամադրել Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ռեկտոր պրոֆեսոր Վարդևան Գրիգորյանին։ Հետարկում մասնակիցներ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի և կառավարության անդամներ, կրթության և գիտության նախարար Բարգաժան պարոն Աշոտյան, սպորտի և երիտասարդության հարցերի նախարար պարոն Խաչատրյան, Շիրակի մարզպետ պարոն Ֆուլակյան, երաշխիքներ Տեր Սրբազան հայր Միքայել Խաչապարյան, Գյումրու քաղաքապետ պարոն Պալասանյան, Գիտությունների ակադեմիայի հարկերի անդամներ, սիրելի գործընկերներ, շրջանավարտներ, ուսանողներ, նաև և պարոնակ։ Այսօր ոչ մեծ տոնը Շիրակի մարզի, ինչու ոչ, նաև Հանրապետության անդամ։ 80 տարի առաջ, 1934 թվականի նոյեմբերին,
Խորտային Հայաստանում ստեղծվեց հայ կրթության և գիտության կարևոր ոճակը՝ Ուրում Առաջական Ինստիտուտը։ 60 մտավորականների ինքնահաստատման և ինքնաճանաչման ուսավոր մի հաշտմոց, որ այսօր էլ շարունակում է դեր Երևանի։ Իր համեստ ծննդից մինչև ծնամյա վերելքը ում ապրել է նորի աղջիկի շնորհումով, հնի հանդեպ իր ակնածանքով։ Մանկավարժականը անցել է բեռնավոր ուղի, դառնալով Հուսիսային Հայաստանի երկրաբաղկի համար ուսումնագիտական և կրթվամշակութային առաջատար կենտրոն։ Կրթության ու գիտության հարկն իմացող Շիրակցու համար, որը բազում փորձություններ է անցել, ուղը ունեցել է ճարակտի դերակատարություն։ Մանկավարժականը միշտ առաջ է ընթացել իր պատվախնդիր առագիտության հստակ գիտակցումով։ Իր գործունեության ընթացքում ուղը տվել է մոտ 30,000 շրջանավարտ։ Հավակնություն չունեմ և ոչ է հնարավոր է մեկ առմեկ թվարկել մեր կյանքի բոլոր այն ոլորտները, ուր աշխատել և ստեղծագործում են տարբեր տարիների մեջ շրջանավարտներ։ Նրանցից շատերը կրթության գործերի կազմակերպիչներ ու դարանատվորներ են։ Հանրային կյանքի, սպորտի ու մշակույթի ոլորտի հայտնի գործիչներ։ Շատերը թեև այսօր արդեն իրենց տարիքի և գործունեության մեջ առաջացած մարդիկ են, սակայն ականատես ենք լինում այն հարգանքին ու ակնածանքին, որով վերաբերվում են հարազատ ուհին։ Մեր համբավը մարդասիրաբար և բարության պլի է և մեր ուհի շրջանավարները, նվիրավի բարդ աղանդով ոչված մանկավարները, ժամանակի երևելի գիտական այգեր, հանրապետության հանրային կյանքի բարգործիչներ, մշակույթի և սպորտի պատմեկիներ։ Մեր երկրի առջև ծառացած մատարարների ժամանակակից փուլում առավելքան կարևոր է մտավոր ներուժի համախմբումը և երկրի զարգացման համար ռազմավարական նշանակություն ունեցող կրթության բարեփոխումներին համաուղ գործնեության կազմակերպումը։ Ժամանակի բարեփոխումների զարգելակի վրա պահելով իր ձեռքը, Գյումրու մանկավարժականը հաստատական քայլերով գնում է բարեփոխումների չտրորված ճանապարհով։ Եվ դրանց առանձնացան գիտակցումով է իրականացնում իր կրթական առաքելությունը, ներառելով համալսարանական մասնագիտությունների ոլորտը ևս և արձականգնելով աշխատանքային միջավայրի պահանջներին։ Ուղի կարևոր խնդիրներից է նպատակադիր քայլերով գնալ դեպի միջազգայնացում։ Արդեն իսկ մեկնարկել է կայուն համագործակցությունը եվրոպական և տարածաշրջանի գործընկերների հետ։ Մանկավարժականը միշտ կարևորել է և աշխատել կարևորում է գործնեության կազմակերպման որակը և համապատասխանությունը ժամանակակից կրթության և գիտության պահանջներին։ Նշենք, որ Գյումրու մանկավարժականը այսօր ամենաբաց և թափանցիկ աշխատող ուղերից է։ Վստահելով իր ներուժին, երբեք չի խուսափում ազնիվ մրցակցությունից և պատրաստ է դիմակայել ցանկացած մարտահրավերների։ Չնայած իր առաջացած տարիքի, ուղը նորի առջև բաց է, սովորում է և սովորեցնում, լի է երիտասարդական այունով, հնի մեջ, ամենահինն է երիտասարդների մեջ ամենահին երիտասարդը։ Հարգելի ներկաներ, դուք տվեք ևս մեկ անգամ ուղի ամբողջ հանրության անունից շնորհակալություն հայտնել և շնորհավորել բոլորիս Գյումրու Միքայել Նարմանջյանի անվան Պետական Մանկավարժական Ինստիտուտի 81-ի արդյունքով։ Շնորհակալություն։ Հանդաշնան ներկաներ, 2009 թվականին, երբ Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտը մեր հանդիսավորությամբ նշում էր իր հիմնադրման 75-ամյակը, առաջին անգամ պաշտոնապես հնչեց Շիրակի մայր ուհի օրհներգը։ Օրհներգն անվանի երգահան Ռոբերտ Ամիրխանյանի նվերն էր Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտին։ Ու թեև մաեստրոն այսօր տարի ճանաչում չէ, բայց իր նվերը 5 տարի անց էր մանկավարժականների հետ է, որպես ինքնատիպ շնորհավորանք։ Thank you.
Շիրակի մայրուհը 80 տարեկան է։ Ազար 934 թվականի աշանը նախազգային ժողովրդական կոմիսարների խորհրդի որոշմամբ երկրի հյուսիսային հատվածում ուսուցիչների խիստ պակասը մեղմելու դպրոցական կրթության առաջընթացը խթանելու նպատակով ներինականում հիմնադրվեց հանրապետության բարձրագույն ազգային մանկավարժական կատվերի պատրաստման օջախը։ Հիմնադիր ռեկտոր Սամվել Մովսիսյանին հաջողվեց կարճ ժամանակաշրջանում հավաքել դասախոսական փորձագետներ, ներգրավել քաղաքի դպրոցների հայտնի ուսուցիչների, նաև մայրաքաղաքի ծրագրեր անվանի մասնագետների։ Ինստիտուտը շուտով դարձավ ներինականցիների հավաքության առարկա, վերածվեց քաղաքի մտավորական կյանքի կենտրոնի։ Եվ 80-ամյա տարեկանության ընթացքում Գյումրու Պետական Համբարձակական Ինստիտուտը տվել է 30,000-ից ավելի շրջանավարտներ, որոնց մեծ մասը ակտիվ ձեռնարկատիրություն է ունեցել մեր մարզի, մեր քաղաքի, քաղաքական հասարակական կյանքում։ Առավել ևս ակտիվ մասնակցություն է ունեցել քրթական համակարգում, որովհետև հատկապես հանրաքրթական համակարգի համալրումը 99%-ով կատարվել է Գյումրու Պետական Համագործակցության Ինստիտուտի շրջանավարտներով։ Հիշենք, որ Գյումրու Մանկավարժականի գործունեությամբ է, որ Խորհրդային Հայաստանի տարիներին մենք կարողացանք լուծել հանրաքրթական դպրոցների կադրերով ապահովման հարցը։ Այսօր 80-ամյա պատմություն ունեցող Գյումրու Միքայել Նալբանդյանի անվան Պետական Մանկավարժական Ինստիտուտը հանրապետության հեղինակավոր բուհերից է, որն իր գործունեության ընթացքում անցնելով վերելքի իր ուղին պատրաստել է ազարավոր որակյալ կադրեր, ովքեր իրենց մնայուն տեղն ու դերակատարություն են ունեցել և ունեն հայրենական գիտության, կրթության, մշակույթի և հանրային կյանքի տարբեր ոլորտներում։ Միքայել Նալբանդյանի անվան մանկավարժական ինստիտուտը ամենահզոր ինստիտուտներից մեկն էր Հայաստան աշխարհի, որտեղ դասավանդում էին մեր միության ամենաառաջավոր դասախոսները։ Մեր մանկավարժական ինստիտուտը գիտության կաճառ է։ Առաջինքը ես այդտեղ լսել եմ ակադեմիկոսներ Էդուարդ Աղայանին, Աշոտ Աբրամյանին, ինձ դասավանդել են պրոֆեսորներ Կարապետ Հովսեփյանը, Սենեկինի Մելքոնյանը, ինձ համար շատ սիրելի մարդիկ։ Մեր կողքի, բացի ուսանողական ընկերների, ձևավորում էին նաև այն ակտիվ ու հետագա գիտական աշխարհներ ձեռք բերելու կարողություններ ունեցող երիտասարդ շրջանավարտները, որոնք պիտի դառնային այդ ինստիտուտի հենց հետագա գիտական կադրերը։ Ես անձամբ, լինելով Գյումրու Պետական Համագործակցական Ինստիտուտի շրջանավարտ, միշտ հպարտությամբ նշել եմ այդ փաստը և շնորհակալություն եմ հայտնել հազար անգամ, որ իմ կայացման գործում որպես մարդու և մասնագետի, որպես քաղաքացի, Գյումրու Մանկավարժական Ինստիտուտը անգնահատելի դերակատարություն է ունեցել։ Այսօր ես հպարտանում եմ, որ Մանկավարժական Ինստիտուտը, որը իմ հարազատ փուլն է, որը շատ եմ սիրել, և մինչև հիմա այլ ինձ համար իմ հիշողության մեջ շատ վարքեր կան, վառ հիշողություններ կան, ես ասեմ, որ լուրջ դերակատարում ունի անձնական իմ կյանքում։ Պատկերացրեք, ինձ երևի կարգահայտ են բոլոր գյումրեցիները, մեծ ներդրում է ունեցել Մանկավարժական Ինստիտուտը իմ կարիերայի մեջ, 100-ից ավելի սպորտի վարպետներ, միջազգային կարգի սպորտի վարպետներ ունեցել է մեր ինստիտուտը, դեռ չեմ ասում արդեն միայն իմ հաջողություններով, որ մեր ինստիտուտը կարող էր իր խոսքը ասել ոչ միայն հանրապետությունում, այլ հանրապետությունից էլ դուրս։ Գյումրու Մանկավարժականի Սանելի մարզական համբավը, նրանց փառավոր ձեռքբերումները ազնվում մեր երկրի սահմանները ճանաչում և գնահատում են բերել մեր հայրենիքին։ Մնացական Իսկանդարյան, Իսրայել Միլտոսյան, Լևոն Ջուխալակյան, Ռոբերտ Էմյան, Նասիկ Ավդարյան, Արթուր Ալեքսանյան, օլիմպիական աշխարհի և Եվրոպայի չեմպիոնների աստղաբույն այս խաղողի ավարտով։
Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտն այսօր է ունի մարզական հզոր ներուժ և մեծ սպասելիքներ, որ այսօրվա իր ուսանողների մասին էր աշխարհը դեռ գրեցի։ Մանկավարժականը լուրջ դերակատարություն ունի տարածաշրջանի մարզական կյանքի առաջընթացի գործում, չէ՞ որ մանկավարժականի դարպնոցով են անցել 70-ից ավելի վաստակավոր մարզիչներ, սպորտի գործիչներ, երաշխավորներ և միջազգային կարգի մրցավազներ։ Ուղի ղեկավարությունը հիմնական աշխատանքները կազմակերպել է այնպես, որ համանուշ լինի բոլորների գործընթացին, և խնդիրը դրվել է, որ մենք ամպերման կարողանանք ինտեգրվել եվրոպական կրթական համակարգին։ Այսօր մանկավարժականցիներն իրենց ուսերին տանում են կրթության բարեփոխումների պահանջներին համապատասխան կրթական ծրագրերի իրականացումը։ Հատուկ ուզում եմ նշել նոր երկրաշարժից հետո այն դժվարությունները, որ վերագտնեց ինստիտուտը նորից հասավային մակարդակին, ես դա վերագրում եմ այն երախտավորներին, որ այսօր էլ այդտեղ աշխատում եմ, հատկապես պետք է շեշտեմ բուհի ռեկտոր Գրիգորյանին, որը ճանկու երանչի կնարել, որպեսզի այդ ունենա այն մակարդակը, որը պահանջում է կրթության ասպարեզում վերջին տասնամյակներում ընթացող բարեփոխումների։ Ձեռքը պահելով կրթական համակարգի բարեփոխումների զարգերակին, ՊՈՒՀ-ի պրոֆեսորադասախոսական կազմը ռեկտոր Վարդևան Գրիգորյանի կաջահմուտ ղեկավարությամբ հաստարարեց ակտիվ բարեփոխումների մեկնարկը։ Առավելապես վերջին 5 տարիներին իրականացվեցին լուրջ կառուցվածքային փոփոխություններ, որոնց նպատակն էր կառավարման համակարգի բարելավումը և կրթության որակի ապահովումը։ Հիմնվեցին և նորմատիվային փաստաթղթերով կանոնակարգվեցին նորաստեղծ միավորումների աշխատանքները։ Մանկավարժական ինստիտուտը տարածաշրջանի բարձրագույն հաստատությունն է, որի ավանդը մեր երկրի մանկավարժ մասնագետների պատրաստման գործում շատ մեծ է։ Եվ կարծում եմ, որ այդ դերակատարությունը քանի դեռ պիտի ուժեղանա, պիտի մեծանա, Գյումրի մանկավարժական ինստիտուտը ունի լավ ավանդույթներ, այնտեղից դուրս են եկել շատ նշանավոր մանկավարժներ։ Մանկավարժականների համար միշտ կարևոր է եղել դպրոցների հետ հաղորդակցումն ու ծեր համագործակցությունը։ Ես ինքս մանկավարժական ՊՈՒՀ-ի շրջանավարտ եմ։ Եվ այսօր հավանդություն եմ ապրում նաև մեր ՊՈՒՀ-ի այսօրվա շրջանավարտներով, թեկուզ վերջին 10-15 տարիների մանկավարժներ, որոնք աշխատում են ֆոտոմրաժարանում, ում հետ մանկավարժական մագերդությունը կնքել եմ ես, շատ հայտնի մասնագետները, ընդ որում մեր մաթեմատիկայի մեթոդ միավորման 12 անդամներն են, Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի շրջանավարտը, երկուս են նրանցից գիտությունների թեկնածուները, ունենք նաև հայցորդներ, ասեմ նաև, որ մեր մաթեմատիկները, ովքեր մանկավարժական ՊՈՒՀ-ի շրջանավարտներ են, մեծ համբավում են ոչ միայն մեր քաղաքում, այլ նաև մեր հանրապետությունում։ Նալբանդյանցիները Մարսի և Գյումրի քաղաքի պարգևել են 100-ից ավելի վաստակավոր ուսուցիչներ, մանկավարժների մեծ բանակ, ովքեր պարբերաբար արժանացել և արժանանում են պետական մրցանակների և պարգևների։ Մանկավարժական ՊՈՒՀ-ը Գյումրու առաջին հերթին շատ կարևոր նշանակություն ունի մեր ընտանիքի համար, հայոց հանրապետության վաստակավոր ուսուցիչ ավարտել այդ ՊՈՒՀ-ը և պատրաստվել եմ, որ ես և իմ երեխաները նույնպես այդ ՊՈՒՀ-ը սովորել ու ավարտել, որևէ ես կատարեմ սրբորեն։ Ես մանկավարժական ՊՈՒՀ-ը մի թանկարժեք է, որը մանրակերպ դարձած մեր հոգու մեջ ներդրել բոլոր անդամները կրում են։ Ինքը ՊՈՒՀ-ը մեծ առաքելություն ունի նախ քաղաքի համար։ Ես մի ասեմ, որ քաղաքի խորհրդանիշներից մեկն է մանկավարժական ՊՈՒՀ-ը, և իրեն հարկող ամեն մի գյումրեցի պիտի սրբացնի այդ ՊՈՒՀ-ը, որովհետև մենք պիտի ամեն օր պերմանեն պայքար տանք համին ՊՈՒՀ-ի հետնագությանը։ Ես որպես դպրոցավար և առնում մեզ դպրոցի տնօրեն եմ, հավեսի պիտի ասեմ հավարտելու, որ շուրջ 80% մեր ուսուցչական համակազմը հավարտել է Գյումրու մանկավարժական ՊՈՒՀ-ը։ Հիմի ուրախություն մեզ պիտի ասեմ, որ դեպի մանկավարժական ՊՈՒՀ գնացումների թիվը քրոնիկական ուսումնասիրում են մեր շրջանավարտներն ավելի շատացել են վերջին 2-3 տարիների ընթացքում։ Մանկավարժական գործի հաջողության արմատները տեսնելով դպրոցում 2012-ին հիմնվեց Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի հետակետային ավագ դպրոցը։
Գյումրին, որը քնիկին մեր է առնում, պիտի դառնա գիտության, գիտահետազոտական աշխատանքների կարևոր կենտրոն, կարծում եմ, որ դրա համար բոլոր հնարավորությունները կան։ Գյումրու մանկաբաժականը մեր հանրապետության կարևոր գիտական կենտրոններից է։ Կրթության բանկմած կառավարիչների լայնախոհ քաղաքականության արդյունքում լուրջ վերեր կապրեց գիտահետազոտական և գիտամետոդական աշխատանքների իրականացման գործընթացը։ Վերջին տարիների կարևոր ձեռքբերումներից է գիտական տեղեկագիր պատվիրականի հիմնումը, Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ, գիտության վաստակավոր գործիչ Սամվել Սարգսյանի ղեկավարությամբ։ Ուղի պրոֆեսորատասախոսական կազմի կողմից ամեն տարի հրատարակվում են 300-ից ավելի գիտական ուղղվածներ ոչ միայն հանրապետական, այլև միջազգային հայտնի պարբերականներում։ Մանկավարժականցիները հպարտանալու իրավունք ունեն նաև իրենց գիտամետոդական աշխատանքներով, ուսումնական և մետոդական ձեռնարկներով, մենագրություններով։ Ես չեմ ուրախանում, երբ որ Երևան են գալիս սովորելու Գյումրի ուսանողներ, ինչովհետև կարծում եմ, որ Գյումրիում կա այն պոտենցիալը, որը կարող է, եթե չասեմ, հակառակ ապահովել, որ երևանցիները կան Գյումրի սովորելու, բայց ամենայն դեպս տեղում պահելու քաղաքի ինտելեկտուալ սերունդ կա, այն պոտենցիալը կա։ Իրենց կենսագրությունը բուհական կյանքի հետ է կապել հանրապետության գիտական շրջաններում մեծ անուն վաստակած գիտնականներու հետազոտողներ։ Մենք աշխատել ենք, որ մեր լավագույն դասախոսները նույնիսկ եթե կենսագրության տարիք են, շարունակեն իրենց աշխատանքը, բուհը հատկապես վերջին տարիներին համալրվում է երիտասարդ կադրերով, դա ինստիտուտի ռեգուլացիոն կողմից տարվող քաղաքականությունն է, որ հնարավորինս մենք կարողանանք երիտասարդացնել այն սահուն սերտակողություն կատարել։ Եվ պատահական է չէ, որ այսօր Գյումրի Պետական Մանկավարժական Ինստիտուտը հանրապետության գործող բուհերի միջին ամենաերիտասարդ տարի ունեցող բուհը։ Բուհի հասակակիցն է գիտական գրադարանը, որը հանրապետության բուհական համակարգի հարուստ և հին գրապահոցներից մեկն է։ Առանցակի խնամքով և հոգացությամբ պահպանվում են մեծարժեք հնատի հրատարակությունները, հազվագյուտ գրքերը, բառարաններն ու հանրագիտարանները, որոնք կազմում են գրադարանի ոսկե ֆոնդը։ Ամենահին գիրքը 1650 թվականի հրատարակություն է։ 2012-ից գրադարանի կից շահագործվեց ժամանակակից պահանջներին համապատասխանող տեխնիկական հնարավորություններով վերազինված լուսավոր և ընդարձակ ընթերցասրահ։ Այսօր Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտից գյումրեցին և ես միասին սպասում եմ կուրեք, ուղը պետք է լինի առավել ժամանակակից, առավել բազմակողմանին։ Գիտակցելով միջազգայնացման կարևորությունը բարձրագույն կրթության ժամանակակից գրում և որակելով այն որպես անհրաժեշտություն, ուղի ղեկավարությունն իր ռազմավարական ուշադրության կենտրոնում պահեց արտաքին կապերի զարգացումը։ Վերջին տարիներին իրականացվել են 1-10-ից ավելի միջազգային ծրագրեր, որոնց ուղղություններն ու նպատակները բազմաբնույթ են։ Համագործակցելով եվրոպական և տարածաշրջանային առաջավոր ուղերի հետ և ուսումնասիրելով նրանց գործը, բարեշրջվեցին գործունեության հիմնարար կորոժները։ Արտաքին ծրագրերի շնորհիվ որակական փոփոխություններ տեղի ունեցան կառավարման համակարգում։ Կառավարման կրթական, հետազոտական գործունեության և հասարակությանը մատուցող ծառայությունների բարելավման նպատակով հիմնվեց որակի ապահովման կենտրոնը։ Այսօր այն ունի մասնագիտացված և քանիցս վերապատրաստումներ անցած լուրջ աշխատանքում։ Հիմնվեց բուհ գործադրու համագործակցության կենտրոնը, ուշադրության տիրախում պահելով աշխատաշուկայի պահանջներին համապատասխան կրթական ծրագրերի իրականացումը։ Կրթական նոր մշակույթի տարածման մարտիկները եղան վերապատրաստված մասնագետները և ուշադրության ծրագրերի մասնակիցները։ Զգալի բարելավման ենթարկվեց նյութատեխնիկական բազան։ Որակյալ կադրեր պատրաստելու ուսումնական պրոցես ավելի արդյունավետ կազմակերպելու համար հարկավոր է միայն դասախոսություններով, միայն տեսական գիտելիքներով այսօր չես կարող այն որակի մասնագետը պատրաստել, որի անհրաժեշտություն ունի համապատասխան կազմակերպությունները, համապատասխան շահերը։ Հասարակայնացնելով բուհի բարձր վարկանիշը և հաշվետու լինելով հանրությանը, գործեց հասարակայնության հետ կապերի և գրավտության բաժինը։ 2007 թվականից եթերում հնչեց Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտի լրագրի առաջին ազդականչը։
որը համալրեց երեկատվական իրմիտում կրթական, ուսուցողական, ժամանցային հաղորդումների շարքը։ Ուհական կյանքի կրթական, գիտական, մշակութային անցուդարձի մասին տեղեկատվությունը Հանրությանը հասանելի դարձավ ԳԲՄ-ի ինֆո ամսաթերթի միջոցով։ Նոր շնչով ներկայացավ նաև ՊՈՒԻ պաշտոնական կայքը, ծառայելով որպես տեղեկատվության լայնածավալ աղբյուր։ Տերը ամրորել են շատ մեծ մեր մարդում, Գյումրի համար առավել երս, որտեղ ուղը գործում է բավարարային երկար, պատմություն ունի։ Ես պատմության կացում տվել է կարտերը, որոնք ես բոլոր բնակավարներն են, ունեք կարևոր ես պանդեմից միջավայրը, որը սկսված է և շարունակելու անպայման այդ միջավայր ազդեցությունն ունի և քաղաքի և մարզի մշակութային կյանքի վրա և շահառակելություն։ Կարևոր դիրակատարություն ունենալով հասարակության արժեհամակարգի ձևավորման գործում, մանկավարժականը մեծ պատասխանատվություն է կրում վիրուսերի դասարակելու նորօրյա Հայաստանի վաղվա քաղաքացում, որը կլինի պահանջատեր և նախաձեռնող կանիմաց և վճռական։ Անկախության սերնդին մանկավարժականը դասարակում է հայրենասեր, ինքնուրույն, ստեղծագործ ու համարձակ։ Կարևոր եմ Հայաստանի Հանրապետության։ Կարևոր եմ Հայաստանի Հանրապետությանը։ Հայրենի գիտության, կրթության, մշակույթի ու հասարակական բարեփոխումների երթյալ մարդիկներ պակասող ՊՈՒԻ կարևորագույն խնդիրներից մեկն է հայրենիքի պաշտպանի մասնագիտական հմտությունների կերտումը։ Մշտապես փակ սահմանների ու երկրից սպառնացող խոցելի հրադադարի պայմաններում Գյումրիի մանկավարժականը մեծ պատասխանատվությամբ է օգտվում հանուն սպաների պատասխան գործին։ Ես գտնում եմ, որ մենք պետք է կանգնենք մեր մայր ՊՈՒԻ կողքին, մեր մանկավարժական ինստիտուտը պետք է դառնա հյուսիսային համալսարան։ Պիտի անպայման դառնա համալսարան իմ կարծիքով և պիտի հնարավորություն ունենա ևս ոչ միայն շրջանային և տարածաշրջանային դերակատարություն կատարելու, այլ նաև դառնա մեր հանրապետության համրամեծ գույներից մեկը։ Հատկապես վերջին երկու երեկոյում մեծ ծավալի աշխատանք կատարել և հուսով եմ, որ մանկավարժական ինստիտուտը անպայման կլինի այն գոհերի շարքում, որոնք կհավատարմաբերվեն։ Ես ուզում եմ, որ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտը շարունակի իր զարգացման ուղին բռնելով անկախ Հայաստանի առաջատար գիտամանկավարժական հիմնարկներից մեկը դառնալու ուղին։ Բազմադարյան պատմության համատեքստում։ Այնուհանդերձ այդ տարիներից յուրաքանչյուրը դժվարությունների հաղթահարման, նվաճումների արձանագրման դժվարին ընթացք է, բարի ավանդույթների ուրախման նախապայման ու դրանով իսկ ՊՈՒԻ անխափան գործունեության ապահովման գրավականը։ Իրականացվող բարեփոխումների հսկայածավալ աշխատանքների շնորհիվ ներդնելով աշխարհի լավագույն ուղերի առաջավոր փորձը, Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտը ձգտում է ներգրավել եվրոպական կրթական ընտանիքին։ Եվ այսպես հարգարժան ներկաներ Հայաստանի Հանրապետության նախագահի պարգևներ հանձնելու համար սիրով բեմ արձակենք հրավիրում Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար պարոն Արմեն Աշոտյանին։
Հայաստանի Հանրապետության նախագահի 2014 թվականի նոյեմբերի 19-ի հրամանագրով Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտի 81-ի կապակցությամբ կրթության բնագավառի զարգացման գործում ներդրած արտասովոր աշխատանքի համար Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտի գիտության և արտաքին կապերի գծերով պրոռեկտոր, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դեկանցու դոցենտ Անահիտ Ծորայի Պարմանյանը պարգևատրվել է երաժշտագիտության մեդալով։ Սերգո Արտուշի Հայրապետյանին։
Հանրապետության ժողովի պարգևով մանկավարժականի ևս մեկ աշխատակցի շնորհավորելու համար վեր ենք հրավիրում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալ պարոն Գագիկ Մխեյանին։ Հարգելի գյուղացիներ, լսելով այս շնորհավորանքներ, այս մաղթանքներ ինձ ոչինչ չի մրցում ասելու իմ կողմից, ես ուղղակի իմ երկընտանիքի անունից միանում եմ այս բոլոր բարի մաղթանքներին և հետագայում հնչեցվող բոլոր շնորհավորանքներին։ Իսկ եւ այժմ սիրով ուզում ներկայացնել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ պարոն Գալուստ Սահակյանի ուղեղը։ Շնորհավորում եմ Գյումրու Միքայել Նալբանդյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի ուսանողներին, պրոֆեսոր դասախոսական կազմին, աշխատակիցներին և շրջանավարտներին, բուհի 80-ամյա Հովեյանի արդիվ։ Գյումրու Միքայել Նալբանդյանի անվան մանկավարժական ինստիտուտը մեր երկրի խոշորագույն և հիմնավոր ավանդույթներ ունեցող այն բուհերից է, որը մեծ ներդրում ունի բարձրակարգ մասնագետներ պատրաստելու գիտության և կրթության առաջընթացի գործում։ Հայաստանում մանկավարժական կադրերի պատրաստման շղթայի կարևոր օղակներից մեկը։ Այսօր երբ արագ փոփոխվող աշխարհում ժամանակակից իրողություններն իրենց պահանջներն են առաջադրում, կրթությունն ու գիտությունը ևս շարունակական բարեփոխումների մեջ են։ Համոզված եմ, որ ինստիտուտի կոլեկտիվն ունի գիտամանկավարժական անհրաժեշտ ներուժ և հաստատակամություն շարունակելու ընդհանուր առաջ համակալ շարժվել համաշխարհային գործընթացներին, պահպանելով լավագույն ավանդույթները և կիրառելով այն նորը, որ կտարային մեր երկրի հետագա զարգացմանը և ժողովրդի ու պետության շահերին։ Կրկին շնորհավորում եմ Հովեյանի արխիվ, մաղթում եմ բոլոր նրանց, ովքեր ճակատագրով կապված են Գյումրու մանկավարժական ինստիտուտին, պահպանել և բազմապատկել Շիրակի մայր ուի ձեռքբերումներն ու ներուժը, հասնել նոր հաջողությունների և նոր հաղթանակների։ Մաղթում եմ բոլորին լավատեսություն և բարեկեցություն։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյան։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվո մեդալով է պարգևատրվում Զամբեր Սերգեյ Ալեքսանյանը։
Մելքոնյանը, Լևոն Մովսեսի Մարտիրոսյանը, Ռիմար Գևորգի Բարբաջանյանը, Նաչիկ Պողոս Հիմանությունյանը և Կարինե Արամի Սարակյանը։ Ես մեկական դեմ ծառայությունների ծառայողներին։ Իսկ այսօր ևս մեկ երաժշտական ողջույն, Արամ Խաչատրյան, Ռեզգինկա։ Սիրելի գյումրեցիներ, ձեր դասախոսների ուսանողներ,
Ինչպես տեսակ, ես այսօր շատ եմ այստեղ և հեռուստաֆիլմում և բեմին և չեմ կարող երկու խոսք չասել անկախ այն պաշտոնական ուղերձից, որ արդեն տպագրվել է և ձեզ հասանել է։ Ուզում եմ իհարկե նորից սրտան շնորհավորել Մանկավարժական ինստիտուտի բոլոր աշխատակիցներին և ուսանողներին և հատկապես նախորդ տարիների շրջանավարտներին և երիախտավորներին։ Խոսել Գյումրու մասին և չխոսել Մանկավարժականի մասին չի ստացվում։ Ես կարծում եմ, որ ամեն մի բուհ, այդ թվում Մանկավարժական ինստիտուտը Գյումրու, ամեն մի պատմական էջում ունի իր առաքելությունը։ Այն, ինչ մենք այսօր շեշտեցինք, Հողորդային Հայաստան, երուսումնականներ, դպրոցներում անկավարժների խնդիր, առաքելություն այդ խնդիրը լուծելու ինստիտուտը փայլուն կատարել է։ Այնացած բոլոր տարիներին, տասնամյակներին, այդ թվում երկրաշարժից հետո վերականգնման բարոյական ներուժի կոնսոլիդացման հարցը նույնպես ինստիտուտը լուծել է։ Կարծում եմ, Գյումրու և Գյումրու Մանկավարժական ինստիտուտի առջև առաքելությունների վերագնահատման խնդիր կա։ Ես, որպես Գյումրիի նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք ունեցող մարդ, որը բացարձակ կապ չունի նախարարական պաշտոնավարության հետ, այլ խարսված է զուտանձնական վերաբերմունքի վրա, կարծում եմ, որ Գյումրին իր բոլոր քաղաքացիներով պետք է նոր առաքելություն բանաձևի Մանկավարժական ինստիտուտի համար։ Եվ այդ առաքելության գիտակցումը, յուրեղացումը պետք է վերածվի իհարկե մի օր, ուսամ շատ մոտ ապագայում, իսկ ապագայի ժամկետը կախված է բացառապես ձեզանից, Գյումրիի պետական համալսարան ունենալու հանգրվան։ Հրական եմ շամրակիմ անկերց խոսքս։ Կարծում եմ համալսարան լինելը դա անվանափոխություն չէ լող։ Ավելին դա բացարձակ կապ չունի անվանափոխության հետ, թեպետ իրավական առումով հենց այդպես է ձևակերպվում է։ Համալսարանը դա գիտաուսումնական հաստատության նոր որակի, նոր արժեհամակարգի, նոր առաքելության գիտակցման խնդիր է։ Եվ սա է պատճառը, որ ես ոչ եմ անում, խնդրում եմ, դիմում եմ ու պահանջում եմ միաժամանակ բոլոր շահառուներից և հատկապես ուսես Գյումրու քաղաքացիներն են, որ վերագնահատենք Մանկավարժական ինստիտուտի առաքելությունը, տանք այդ ուհին նոր մանդատ, նոր արժեք, նոր խնդիր Գյումրին և Շիրակի մարզը առաջ տանելու, զարգացնելու, ինչպես նաև Հայաստանում կրթական քարտեզում տեղն ամրապնդելու և մոտ ապագայում միասին ձեռնամուխ լինենք նոր հնի շարունակություն, բայց նոր առաքելության Մանկավարժական ինստիտուտի բազայի վրա պետական համալսարան ունենալու հարցը։ Այս տարիներին մենք բազմաթիվ նոր նախագծեր արել ենք ուի հետ կապված։ Գիտեք, երևի թե, որ առաջին անգամ կառավարության քաղաքականության շրջանակներում, օրինակ, սփյուռքահայ ուսանողների համար պետական պատվերի տեղերը, որ միշտ տրվում էին Երևանի գյուղերին, այս տարուց սկսած տալիս ենք բացառապես Գյումրու Մանկավարժական ինստիտուտին։ Ընդգծելով ուղի արժեքը ոչ միայն Հայաստանի համար, որ այնայն հայության համար։ Եվ այսօր խոսելով այս դահլիճում, ես չեմ կարող նաև ձեզ չդիմել մեկ այլ արձով և չխոսել այդ խնդրի մասին։ Այսօր նաև ոչ միայն ուրախության օր է Գյումրու Մանկավարժական 50-ամյակի կապակցությամբ, այլ նաև կարծում եմ յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացու համար տխուր հպարտության օր։ Հպարտության օր, որովհետև մեր հայ զինվորները վերադարձրեցին մեր զոհված զինվորների օդաչուների մասունքները Հայաստան։ Տխուր, որովհետև մենք տվեցինք զոհեր։ Բայց ևս մեկ անգամ փորձենք այս դալիճի կողմից շնորհակալություն հայտնել միասին հայ բանակին, հայ զինվորին, հարկ տալով բոլոր այն մարդկանց, որոնք աշխատում են, ծառայում են և իրենց կյանքն են դնում մեր անվտանգության ամրապնդման գործում։ Շնորհակալություն։ Մենք ընթերցում ենք նաև Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարարության դիպլոմներով պարգևատրվածների անունները։ Եվ այսպես նազելի Արամի Ավետիսյան, ձեր ծափառությունները, Զեկի Մայակի Ուրասյան, Արտաշես Գուրգենի Մանուկյան, Անգին Ֆելիքսի Գրիգորյան և Բագրատ Ժորայի Պողոսյան։ Իսկ Կրթության և Գիտության նախարարության դիպլոմներով
Հանրապետությանի բնության նախարարության շնորհակալագրերով պարգևատրվել են Մարիետա Կոլյայի Խաչատրյանը, Հովիկ Սենեկերիմի Մելքոնյանը, Նինա Մամիկոնի Հովանիսյանը, Լաուրա Գերասիմի Աթանեսյանն ու Կարինե Ալեքսանի Հայվազյանը։ Հարգելի հանդիսատես, այսօր մանկավարժականցիների հետ է նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Հայտնի է, որ Շիրակի մայրքում շուրջ 2 տասնամյակ գործում է իր ուղղվածությամբ եզակի ռազմական ամբիոնը, որ պատրաստում է հանրակրթական դպրոցի ռազմագիտության ուսուցիչներ և ռազմական գործի նվիրյալ աշխատակիցներ։ Եվ իհարկե այս աշխատանքը չէր կարող բռնել Հանրապետության Պաշտպանության նախարարության ամենատեսաչքից։ Բուհի 80-ամյակը լավագույն առիթն է պարգևատրելու ոլորտի դասախոսներին իրենց աշխատանքի ու երիտասարդների մեջ ռազմահայրենասիրական ոգի բարձրացնելու և բանակ ուղ գավի հանրապնման համար։ Ձայնը սիրով տրամադրում ենք Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կադրերի և ռազմական կրթության վարչության պետ Մհեր Շիրինյանին։ Եվ այսպես, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական կրթության աջակցելու համար հուշամետաղով պարգևատրվում է Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտի ռեկտոր Վարդևան Գրիգորյանը։ Սարգսյան մեդալով պարգևատրվում են Տիգրան Մադոյանը, Մագիտ Օվանիսյանը, ձեր դերակատարությունը բավականին մեծ է։ Բացի նրանից, որ դուք պատրաստում եք ռազմական ամբիոնում զինված ուժերի համար պայստածվելի սպաներ, դուք նույնպես պատրաստում եք մանկավարժներ, որոնք դաստիարակում են մեր երիտասարդներին, մեր պատանիներին, որոնք հետագայում համադրում են հայոց բանակը։ Եվ ձեր դաստիարակության շնորհիվ իրենք հետագա իրենց ծառայությունով զինված ուժերին, հայոց ազգին, մեր պետությանը հանդես են գալիս իրենց լավագույն դրսևորումներով, լավագույն կողմերով և սխրագործություններով և արիությամբ։ Ես կրկին շնորհավորում եմ բոլորին, իր ցանկանում եմ ամենալավն բարև։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պատվոգրերով են պարգևատրվել Հարաբեթ Հովանիսյանը, Երվանդ Տոնոյանը, Մուշեղ Տիտանյան և Ալբերտ Հակոբյանը։
Հայաստանի բարեկամներ, այժմ մեզ տվող չունի իսպանահայտ տենոր, Գյումրու ոսկե զինանշան մեդալակիր, Վանո Թադեոն, դիմավորեք։ Կիլիկիա։ Մարզական նվաճումների մասին պատմող էջերը։
Եվրոպետական մանկավարժական ինստիտուտն իր գործունեության տարիների ընթացքում հանրապետությանը աշխարհի տվել է 9 օլիմպիական, աշխարհի ու Եվրոպայի տասնյակ չեմպիոններ ու մրցանակակիրներ։ Մանկավարժականցի ուսանողներն այսօր էլ հայոց մարզաշխարհի հաղթանակներին ավելացնում են նորերը, միջազգային հարթակներում բարձր պահելով նախ ՀՈՒՀԻ ու Գյումրեցու, հետո նաև հանրապետության պատիվը։ Ֆակուլտետի ուսանողների ճանկերով սահմանվել են շուրջ 80 համաշխարհային և եվրոպական ռեկորդներ։ Ժիրակի մայր ՀՈՒՀԻ ուսանողների մարզական նվաճումները գնահատելու և այդ գործում իրենց ավանդը ներդրած աշխատակիցների պարգևատրելու համար զիրով են գրավիրում Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարար պարոն Գաբրիել Ղազարյանին։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության ոսկե մեդալով պարգևատրվում է Արթուր Խաչատրյանը։ Thank you.
Հարգելի ներկաներ, Շիրակի մայր բուհի դերն ու նշանակությունը հատկապես անբնահատելի է մեր մարզի համար։ Պատահական չէ, որ պարգևներ հանձնելուց զերծ չի մնացել նաև Շիրակի մարզպետարանը։ Սիրով մեր մարտակենք հրավիրում Շիրակի մայր բուհին շնորհավորելու համար Շիրակի մարզպետ Ֆելիքս Զոլակյանին։ Գիտամանկավարժական ղեկավար գործունեության, բարձրակարգ մանկավարժական կադրեր գրելու համար և Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի հիմնադրման 80 ամյակի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզպետի որոշմամբ մարզպետարանի հուշամեդալով են պարգևատրվում Արթուր Ստեփանյանը, նրա հերնասիրական դաստիարակության
աշխարհ ընկալման եւ ընդհանրապես միջավայրի մտորդի վերաբերմամբ։ Արդյոք բարեկամներ, կարծում եմ գույնի նվաճումների մասին առավել համակողմանի բարձրացնել նաեւ մյուս ընդունեցողները, որ համազինացված բավականին շատ։ Եվ ես չեմ դվարդի այն բոլոր վաստակաշատ մարդկանց անունները, սպորտի, մյուս բնագավառների, որոնք եղել են այդ գույնի շրջանավարտները։ Ու ես օգտվել եմ Հայդարից ուզում շնորհել գույնի ռեկտորին, պարոն Վարդավան Գրիգորյանին, որի անմիջական ղեկավարությամբ վերջին տարիներին ելում է ձեռքում կատարված բարենորոգումների չափը։ Շնորհավորանքներս ուզում եմ ուղղել ռեկտորատին, պրոֆեսոր դասախոսական կազմին, ուսանողներին և բոլոր տարիների շրջանավարտներին, այն երախտավորներին, որոնք ավարտել են այս գործը։ Եվ ես գործ եմ, ես ներդրում եմ ունեցել այս գույի զարգացման գործում։ Արդյոք դասախոսը, ցանկանում եմ, որ այս հետևեր պարտի պարտի դիտակցիոն պատասխանատվության իրականացնեք երիտասարդ ընտիկրճան հայրենանվերջ գործը։ Եվ այդ ճանապարհին մաղթում են նախաձեռնող և հանդուրժողներ, համբերատարությունը և չպակասեցնել եռանդը։ Չէ՞ որ այդ են պահանջում մեր երկրի շահը, մեր հանրապետության ղեկավարությունը, բոլորին ցանկանում եմ ամենայն բարիք հաջողություններ ուսման մեջ, ընտանիքում և աշխատանքում։ Շնորհակալություն։ Ես մի քիչ առաջ խոսք եղավ, թե ովքեր են եղել այս գույի ամենանշանավոր շրջանավարտը։ Գիտեք, շատ են, պարոն Աշոտյան, ես անուններով մի քիչ առաջ ասել չեմ ուզում տվել, մենակ է բնագավարից սկսեցին տվել արդեն շատ մեծ ռեդիկա։ Եվ այսօր շատ կարևոր բան, որ ես մեր գույի շրջանավարտների մի քիչ առաջ ասեցինք, այն ասի 70-80%-ը հաստորեն համալրել են մեր մանկավարժական կոլեկտիվների կազմը։ Դրոցի տնօրենների, ուսմասվարների, գործաշատ մանկավարժների, վաստակաշատ մանկավարժների մեծ մասը ես գույի շրջանավարտները։ Եվ գույը այսօր Շիրակի մարզում ստեղծել մի մթնոլորտ, որը ես համարում եմ ամենակարևոր գործը, որ արել է գույը։ Գյումրի քաղաքում նա ստեղծել է մի միկրոկլիմա։ Երբ որ Վարդավան Գրիգորյան անընդհատ պայքարում է բանի համար, որ գույի տեղը փոխեն, շենքը նոր շենք է, մի շենքը վերցնել, բան անել, ձևաներ ասում, ես իրեն համաձայն եմ, գիտեք ինչի համար եմ համաձայն, որտեղ քաղաքի կենտրոնից մի քիչ վերև գտնվելով, գույը քաղաքի կենտրոնի կյանքի քիչ է մասնակցում, լավ կներ, որ տարին էր։ Նո, ես սպասում եմ, որ եթե մյուս բաները չեղա, որոնք ավելի կարևոր են, դեպքում արդեն կարող են լինել։ Ես շնորհակալ եմ նաև բոլորից, այսօր հյուրերից մեր, որոնք եկել են այսօր, մասնակցում են մեզ միջոցառման։ Շատ շնորհակալություն, չնայած շաբաթօր է, այսօր 1001 գործ կունեն այդ մեկը, բայց որ եկել եք, արդեն շնորհակալ եմ ձեզ բոլորից։ Երեկացնենք նաև, որ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզմեդալանի դիպլոմներով են պարգևատրվել Գագիկ Խաչիկյանը, ձերձապանությունները, Անահիտ Նահապետյանը, Արթուր Նիկողոսյանը, Համարա Սիմոնյանը, Ալեքսանդր Բաղրամյանը, Զամբեր Մատևոսյանը, Գևոր Քահանյանը, Լիզա Հակոբյանը, Անահիտ Կիրակոսյանը, Արտաշես Բոյաջյանը դաբարությունը շարունակում են, Կարինե Պետրոսյանը, Կարինե Ավագյանը, Սիրանուշ Հաջկանյանը, Գայանե Ամբարդարյանը, Կարինե Սուրքյասյանը, Վահրիդա Շահրինանյանը, Ջուլետա Դերմկրտչյանը, Նենա Ախսադակյանը, Զոյա Հարությունյանը, Վրան Բեկսադյանը և Մանուշակ Կարապետյանը, ձեր ճանապարհորդները։ Երիտասարդ սերնդի կրթության և դասյարակության գործում ունեցած մեծ ավանդի և ներդրման համար քաղաքապետարանի ոսկե հուշամեդալով է պարգևատրվում Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ռեկտոր Վարդավան Գրիգորյանը։
գեղեցիկներ, ես նույնպես շնորհավորում եմ այս օբելյանական կարգավոր կապակցությամ ինստիտուտի ուրեմն կոլեկտիվին, պրոֆեսորներին, դասախոսներին, ուսանողներին, ուսանողիներին եւ ասեմ բոլոր գյումրեցիներին, որտեղ 30,000 մարդ ավարտել է պետական մանկավարժական ինստիտուտը, այսինքն Գյումրու կողմն այսօր նաեւ Շիրանի մարզի կողմն է, Ջավախքի կողմն է, Ջմորանա, որովհետև ամբողջ Ջավախքի ժողովուրդը այստեղ է կրտվել մեր պետական մանկավարժական ինստիտուտում, ելից համար շատ հարազատ է այս ինստիտուտը, որտեղ 72-ից 76-ական թվականներին ես նույնպես ավարտել եմ եւ մասնագիտությամբ մանկավարժ, առաջին մասնագիտությամբ մանկավարժ եմ։ Չնայած դեռ չեղա պետական աշխատել, որ ծառայությունից հետ եկա, ստիպած եղա, որ ես կարողանամ նաև շարունակել այս աշխատաբերության ինստիտուտը Դուվեցի Մոսկվայում, ավարտելուց հետո դեք գիտեք, նաև բարեկեղագործ դարձա, այնպես որ ես այսօր շնորհավորում եմ բոլոր գյումրեցիներին եւ այսօր պարոն նախարարը այնպիսի մի հատ լավ բան ասեց, որը դերասվել է շատ տարիներ առաջ, նույնիսկ երբ ես պատգամավոր եմ, ես ելույթ եմ ունեցել եւ ասել եմ, որ մենք պետք է հասկանանք, որ հյուսիսում պետք է ունենանք հյուսիսային համալսարան, սայի վրա վերցնելու ոչ միայն մեր Գյումրիի կամ Շիրակի մարզի կամ ինչու՞ չէ Լոռու մարզի, այլև Ջավախք ամբողջովի, դրա համար անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք դա իրականացնել, պարոն նախարար, շատ ապան, բերեք մեծապարեք պարոն նախարարի ասածին, տեսեք Գյումրիը, ասում է պարոն մարզպետը կիսա բերեմ ասել, շենքի հետ կապված, ես որպես քաղաքապետ արդեն իսկ գիտեմ, որ ինչ-որ տեղ հասարակից կա, որ պետք է մշակույթի և սպորտի նախարարությունը տեղափոխեն, բայց եթե չտեղափոխեցին, պարոն Գրիգորյան, դու հաստատ ունենալու ես Գյումրիի Գուլբեդյանի շենքը այսօրվա մեր առաջնային հիմնադրամը, որը իսկ զբաղել եղել է մանկավարժական ինստիտուտը եւ այո, աշխուժացնել է մեր կենտրոնում տակը, նորից մեր կինո օգտերներով, որքի այգով, մեր երիտասարդներով։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորին, այսօր առաջ կապակցությամբ, ցանկանալով ամենա լավը ձեր, ներկայացնում եմ տեխնիկ երիտասարդներին, որտեղ ունենք կինո պոտենցիալ, որը բոլորը մի քաղաք ունի։ Շնորհակալություն։ Պետարանը դիպլոմներով է պատվիրված նաև ուղի 22 աշխատակիցների եւ այսպես Վարդուհի Ստեփանյան, Էվելինա Պատրեգոսյան, Զավեն Անգելյան, Թեմաս Սուարյան, Նելի Ադամյան, Ռիցիմ Եմիկյան, Նաիրա Գրիգորյան, Աշոտ Միքայելյան, Վարդան Մանուկյան, Կոլյա Հովասյան, Երվանդ Սերոկյան, Վահեն Որոսյան, Հովհանես Այվազյան, Անահիտ Նորիկյան, Լենա Հովանիսյան, Արտակ Հովանիսյան, Էլիզա Հովանիսյան, Կարինե Գրիգորյան, Սահականուշ Գրիգորյան, Անահիտ Հովանիսյան, Անահիտ Արոսյան։ Շնորհակալություն։ Ակնի հանդիսատես այսօր 80-ամյա մանկավարժականը ոչ միայն ընդունում է պարգևներ, այլև տալիս։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի անունից իր նախկին 4 շրջանավարտներին պարգևատրելու և գույի ոսկե մեդալը հանձնելու համար ձայնասիրով տրամադրում ենք Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ռեկտոր Վարդևան Գրիգորյանին։ Գյումրու Միքայել Ալբանդյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի իրական օրդի 2014 թվականի նոյեմբերի 19-ի որոշմամբ քաղաքական ակտիվ ու վաստակաշատ գործունեության համար ինստիտուտի 80-ամյա տարելիցի կապակցությամբ ինստիտուտի շրջանավարտ Հարազատ Մկրտիչի Ավոյանի պարգևատրել Գյումրու Միքայել Ալբանդյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի ոսկե մեդալով։ Եվ ես մեկն եմ այն հազարավոր շրջանավարտներից, ովքեր դեպարտանում են և իրենց հորին գնահատականն են ներկայացնում
այն մանկավարժական կոլեկտիվին, որի բացերազության արդյունքում ենք մենք ստացել այն բոլոր գիտելիքներ, որ կյանքի ճանապարհի մեր հաջողությունները։ Մեր բազմաթիվ շրջանավարտներ այսօր հանրապետությունում չէ։ Ես որպես Շիրակ հայրենակցական միության նախագահ ինձ հետ վերել եմ մեր բոլոր շրջանավարտների խորին խոնարհումը մանկավարժներին, որոնք հասցրել են նրանց հայեցի ոգով և նրանք այսօր հանրապետությունից դուրս են նաև։ Հայ մանկավարժը նաև զինվոր է, անհամազգես զինվոր, հայի ոգին կերտող զինվոր է, և նրանք այսօր կռիվ են տալիս նաև Սյուրքում հային հայ պահելու համար։ Եկեք նաև այն բոլոր շրջանավարտների, ովքեր հանրապետությունում չեն, ծափարեն և նրանց կողմից բերված ողջունը ես փոխանցեմ հաշտելի ռեկտորին։ Մանկավարժական ինստիտուտի գիտական խորհրդի որոշմամբ սովի բնագավառում ներդրած մեծ ավանդի համար ինստիտուտի 80-ամյա տարեդարձի պապակցությամբ օլիմպիական խաղերի չեմպիոն ինստիտուտի շրջանավարտ Իսրայել Նիկոլայի Միլիլոսյանին պարգևատրվել Գյումրու Միքայել Ավազյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի ոսկե մեդալով։
պետականայիներ, հերաշնորդեր, հարգարժան հյուրեր, սիրելի Մանկավարժական ինստիտուտի ուսանողներ և դասախոսներ, նայք և պարոնայք, ես երկու հաստատություն եմ այսօր ներկայացնում, Երևանի պետական համալսարանը և ռեկտորների խորհուրդը, այդ իսկ պատճառով պիտի երկուսի անունից ընտրեցեմ ուղերձը, որից հետո մի քանի խոսքեր կավելացնեմ, բարավոր. Հարգելի պարոն Գրիգորյան, Երևանի պետական համալսարանի և Հայաստանի Հանրապետության ռեկտորների խորհրդի անունից Ժերմորեն շնորհում Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի պրոֆեսոր դասախոսական կազմին, ուսանողությանը և անձամբ ձեզ հարազատուհի հիմնադրման 81-ի կապակցությամբ։ Հիրավի մեջ ու անչափ կարևոր է ձեր դեկավարած կրթական հաստատության առաքելությունը։ Ազատ և անկախ երկրում ապրել ու ստեղծագործելը ցավոք դեռևս օրակարգից չի համել հայապահպանության խնդիրը։ Ազգային ու համարտային արժեքներ դրող հասարակական բարձր հանձնառություն ունեցող կիրթ, ազգային ու համաշխարհային մշակութային ժառանգությունը ժառանգության հավաքագից անհատին դաստիարակություն նորախնդիր նշանակություն ունի։ Այստեղ վճռական է ուսուցչի դերը, նրա գործում մասնակցությամբ է ձևավորվում անհատի աշխարհայացքը, հետևապես նրա մասնագիտական ու մարդկային որակներից մեծապես կախված է մեր երկրի ապագան։ Վստահ ենք, որ եղած ֆինանսական, նյութատեխնիկական և իրավական հնարավորությունների պայմաններում Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտը, որ կրում է մեծագույն հայերից մեկի, Միքայել Նալբանդյանի անունը, առավելապես է իրականացնում իր բարենպատակ առաքելությունը։ Ինստիտուտի զարգացումն ու գործնեության անխոչընդոտ շարունակությունը կարևորվում է նաև այն տեսանկյունից, որ այն մարզային կրթական հաստատություն է մեր հանրապետության տարածքային անհամաչափ զարգացման այսօրվա պայմաններում երիտասարդությանը մարզում կենտրոնացնելը մարզի հետ կապելն անհրաժեշտություն է, թեև որակյալ կրթություն ու բարձրակարգ հետազոտությունները ֆինանսական մեծ միջոցներ են պահանջում, մյուս կողմից կրթության որակի աշտանական բարձրացումը և կիրթ հասարակության ձևավորումն է տալու մարզի սոցիալ-տնտեսական հիմնախնդիրների լուծման բարեկեցության ապահովման բանալին։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի 80 տարիների ունեցել է ցայտուն հաջողություններ, ինչպես նաև անցել է ավելի քիչ երկրաշարժի, պատերազմի ու տնտեսական անկման հարուցած անասելի դժվարությունների ճանապարհով։ Ի պատիվ ինստիտուտի նվիրյալ ղեկավարության ու դասախոսական կազմի բուհը հաղթահարել է այդ փորձությունները և այսօր բռնել է զարգացման անշեղ ուղի միջազգային համագործակցության ընդմայնմամբ ու խորացմամբ, որակի ապահովման գործընթացներում ներգրավվածության մեծացմամբ, եվրոպական կրթական տարածքին ինտեգրմամբ։ Ուստի, ևս մեկ անգամ շնորհավորելով Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի 80-ամյակը, բարեմաղթում եմ մեծ հաջողություններ, նպատակասլաց գործնեություն, իսկ բուհի դասախոսներին, ուսանողներին և ձեզ հարգելի պարոն Գրիգորյան, ցանկանում եմ քաջառողություն, երջանկություն և ստեղծագործական մեծ հաջողություններ։ Սիրելի ներկաներ, Երևանի պետական համալսարանը առանձնակի ջերմությամբ է վերաբերվում Գյումրու և Գյումրու պետական մանկավարժական համալսարանը նաև այն պատճառով, որ մեր համալսարանը Հայաստանի մայր գյուղը առաջին անգամ սկիզբ է առել հենց այստեղ Գյումրում, առևտրական ուսումնարանի շենքում, դսկաչ հայտնի, որտեղ բացման հանդիսավոր արարողություն է տեղի ունեցել արտասահմանյան ներկայացուցիչների, հիմնականում զինվորական կցորդների մասնակցությամբ, և հենց այստեղ էլ նույն գիշեր տպագրվել է մեր Երևանի համալսարան թերթի առաջին համարը։ Ցավոք, Գյումրու դասախոսությունները չկարողացան հարատևել, և ընդամենը մի քանի դասախոսություն դասախոսելուց հետո այն փակվեց ժամանակավորապես, որովհետև պատերազմ էր, ավեր, սով, և վերաբացվեց արդեն Երևանի պետական համալսարանում, բայց Երևանի պետական համալսարանի թե ուսանողները և թե դասախոսները լավ են հիշում դա,
լավ գիտեն դրա մասին, միշտ հիշել են, հիշում են եւ պիտի հիշեն, որովհետեւ այն ամենայնիվ մեր հաստատությունը սկիզբ է առել այստեղ Գյումրիում։ Եվ մի հավելում եւս։ Գիտեք, այսօր ինստիտուտի շենքում ինձնից լրագրողները վերցեցին հարցազրույց։ Եվ մի հարց հնչեց, որը ինձ համար մի քիչ տարօրինակ էր։ Ինչպես է Երևանի պետական համալսարանը մրցակցում Գյումրի մանկավարժական համալսարանի հետ։ Ես տխրեցի այդ հարցի համար, որովհետև մենք մրցակցելու ոչինչ չունենք։ Որտեղ հայը հայի հետ երբ որ մրցակցում են, վերջին հաշվով դա որպես կանոն վատ է վերջանում։ Մենք դրատարը փորձ ունենք, մենք պիտի համագործակցենք իրար հետ, և մենք պիտի մրցակցենք համատեղված դրսի համալսարանների հետ։ Մենք կիսելու ոչինչ չունենք, ընդհակառակը, մենք բոլորս բարեկամաբար իրար ձեռք ենք մեկնել և ռեկտորների խորհրդում և մեր ներքին համագործակցության ասպարեզում, և ես կարծում եմ մենք հասել ենք հաջողությունների ու պիտի հասնենք։ Մենք համատեղ այս դժվարին պայմաններում պիտի մեծագույն մեր խնդիրը կատարենք, դաստիարակել նոր գրագետ հիրթ հայրենանվեր սերունդ և քաղաքացի, և այս գործին դիտված են մեր բոլոր ջանքերը, և դրա մեջ մրցակցություն չկա, կա միայն համագործակցություն, և այդպես էլ պետք է լինի։ Շնորհակալ եմ։ Հարգելի հանդիսատես, հարգարժանի հյուրեր, սիրելի մանկավարժականցիներ, շնորհավորանքի ու գնահատանքի այն խոսքերը, որ հնչեցին այսօր այս պատերի ներսում, վկայում են մի բանի մասին. Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտն իր փառավոր պատմությամբ, գիտակրթական ու մարզական նվաճումներով, ապագային ուղղված իր հայացքով ու զարգացման հեռանկարներով հաստատում կանգնած է հայոց բարձրագույն ուսումնական հաստատությունների շարքում Գլազովից մինչև Երևանի պետական համալսարան։ Եվ մենք ևս միանում ենք հնչած բոլոր շնորհավորանքներին, ողջունում պարգևատրվածներին ու մանկավարժական մեծ ընտանիքին մաղթում նոր նվաճումներ ու հաղթանակներ, ի պարս Շիրակի ու Հանրապետության գիտակրթական մտքի զարգացման։ Թող կրթական բարեկողումները Շիրակի մայրուհը տանեն միմիայի զարգացման ճանապարհով, և 8 տասնամյակների պատմությանն ավելանան նոր էջեր, ձգվելով դեպի գալիքի տասնամյակներ, շարունակելով այն պատվախնդիր առաքելությունը, որ ստանձնել է մանկավարժ ներկրթող դարբնոցը։ Արգելի ներկաներ, այս տարի հովերանական էր նաև մեր սիրելի մաեստրո Տիգրան Մանսուրյանի համար, ով մեկ անգամ չէ, որ ասել է, իմ ստեղծագործության հենքը Շիրակից եկող հովերն են ու Ալակյասի անուշխանիները։ Մանսուրյանական մեղեդիները հնչում են այս պահին որպես նվեր Շիրակի մայր գուհին։ Բեմարտակինը Գյումրու ժողովրդական գործիքների պետական նվագախումբը, գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Ջեմա Քաղչիկյան։ Thank you.
Միասնաբար ասենք, օրը շնորհավոր Շիրակի մայրիկու, օրը շնորհավոր